համապարժեքը հետևանք է տնտեսությունում տեղի ունեցող գործընթացների։ Այսինքն մենք ունենք միջազգային այցելուներ, որոնց Հայաստան ժամանելու արդյունքում մենք ունենք շատ մեծ արտաքին պահանջարկ, որը արտահայտվում է թե տնտեսական աճի թվերի մեջ, ծառայությունների ոլորտի, առևտրի ոլորտի աճերի շնորհիվ, և նաև փոխարժեքի որոշակի արժևորման տենդենսների հետ պայմանավորված, որովհետև այդ մարդիկ, ովքեր որ տեղափոխվել են Հայաստան, բիզնես են անում կամ այցելում են Հայաստան, իրենց հիմնական ծախսման ուղղությունները դա արժութային են, այսինքն իրենք մարում են իրենց մոտ եղած արտարժութը, ձեռք են բերում հայկական դրամ, իրականացնում են ձեռքբերումներ։ Հիմա այդ քաղաքականության ներքո, ու քանի որ մենք ունենք ազատ լողացող փոխարժը, կենտրոնական բանկը բնականաբար արժութային շուկային միջամտում է այն դեպքերում, երբ որ մենք զգում ենք, որ շուկան խեղաթուրվում է։ Ու այս պարագայում, քանի որ դուք գիտեք, վերջում սեպտեմբերի ընթացքում Ռուսաստանում եղան մի շարք որոշումներ, որոնք պայմանավորված են ռուս-ուկրաինական կոնֆլիկտով, դրա արդյունքում մենք նկատում ենք, որ արտարժութային ներհոսքը Հայաստան էլի ևս մեկ անգամ էապես ավելացել է, ուստի մենք դա ևս անարձագանք չենք կարող թողնել, որովհետև ինքը իր ազդեցություններ ունենում նաև արժութային շուկայի վրա։ Հիմա ինչ վերաբերում է հիմնական դրայվերներին, որոնց արդյունքում մենք գնաճը տեսնում ենք, որ հետևողականորեն մնում է բարձր մակարդակների վրա, ու ոնց ենք դրա դեմ պայքարում, պայքարում ենք մի քանի եղանակով, դրանցից առաջին, ինչպես դուք նշեցիք, տոկոսադրույքն է, երկրորդը բնականաբար փոխարժեքի արժևորումը, որը բնական պրոցեսը օգնում է այդ գնաճը որոշակիորեն զսպելու։ Եթե օրինակ մենք վարժություն անենք ու ըստ էության մենք չմիջամտեինք այն չափով, տոկոսադրույքը այն չափով չբարձրացնեինք ու փոխարժեքն էլ այս չափով չարժևորվեր, մեր գնահատականներով գնաճը Հայաստանում առնվազն կլիներ 15%-ի շրջակայքում։ Հիմա 99%-ը, մենք ակնկալում ենք, որ տարվա վերջ կունենանք 10%-ի շուրջ գնաճ։ Նույնիսկ զսման մեխանիզմների, որովհետև քո գործողությունները այսօր ազդեցություն են ունենում տնտեսության վրա որոշակի լագով։ Եթե կհիշեք, մենք առաջիններից էինք աշխարհում, որ սկսեցինք տոկոսադրույքը բարձրացնել, մենք տոկոսադրույքը առաջին անգամ բարձրացրեցինք 2020 թվականի դեկտեմբերին, ու արդեն 2021 թվականի նոեմբերին, մոտ 10-11 ամիս հետո մենք դրա առաջին պտուղները դրական առումով տեսանք, որովհետև Հայաստանում, ի տարբերություն մյուս երկրների, որտեղ գնաճը նոր սկսում էր բարձրանալ, Հայաստանում գնաճը իջնում էր, ու մենք մինչև ռուս-ուկրաինական ճգնաժամը, մինչև փետրվար ամիսը, գնաճը համարյա 10%-ից եկե հասել էինք 6%-ի, ու շատ մոտ էինք մեր թիրախին, ուղղակի ես ռուս-ուկրաինականը նորից իր հետ բերեց ևս մեկ ցիկլ, որին չէին կարող չարձագանքել։